Պատերազմ սկսելու համար Ադրբեջանը պետք է գնահատեր իր շանսերը պատերազմում հաղթելու։ Եւ այն ժամանակ կատարվեց եւս մեկ կարեւոր հանգամանք կար, որը դրդեց Ադրբեջանի պատերազմին։ Այն, ինչ արվում էր բանակի հետ 18 թվականից սկսած, վարկաբեկման մի կամպանիա հրամանատարական կազմի դեմ, գեներալները բոլորը թալանչի են, եւ այլ, եւ այլ, հիշում եք այդ ամենը, սա բերեց բանակի շեշտակի թուլացմանը։ Սա եւս մի հանգամանք էր, որը վստահ եմ Ադրբեջանը հաշվարկում էր։ Եւ եւս կար եւս մեկ հանգամանք, դա քո ռազմավարական դաշնակցի հետ հարաբերությունների վատթարացումն էր։ Եւ ՀԱՊԿ-ի հետ ուղղակի կոնֆլիկտի մեջ մտնելն էր ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարին նկատմամբ քրեական հետապնդումներ։ Հիմա որ ասում են իդեալական փոթորիկը, սա այն դեպքն է, երբ երեք հանգամանքներ իրար միացան եւ իդեալական պայմաններ ստեղծեցին Ադրբեջանի համար որոշում կայացնելու։